Չուն։ Ես քաղաքագետ Տիգրան Գրիգորյանն եմ, այսօր դես եմ ներկայացնելու քաղաքագետ Քրիստոֆեր Բլադմենի, ինչու ենք մենք կրվում պատրիոտիզմի պատճառներն ու uğինների դեպի քաղաղություն գիրքը։ Քրիստոֆեր Բլադմենը Շիկագոյի համալսարանի պրոֆեսոր է, տնտեսագետ ու քաղաքագետ, ով մասնագիտացած է հենց հակամարտությունների ու պատրիոտիզմի ուսումնասիրության վրա։ Գիրքը գրվել է 2020 թվականի ապրիլին, այսինքն կ Ա, բավականին ثارմ աշխատություն է եւ ինչպես կարելի է ընդհանրել վերնագրից հայնակը հենց կենտրոնանում է պատերազմների պատճառների վրա ինչու են պատերազմներ տեղի ունենում իջ առաջին գլուխներում բլադմանը բավականին յուրատուկ թեզ է առաջ քաշում նա նշում է որ իրականում պատերազմները եթե նայենք պատմության ընթացք ու ավելի շատ բացառություն են քան օրինաչափություն Դա նշում է, որ կան բազմաթիվ իրավիճակներ, երբ բոլոր պայմանները կան ապատերيازների համար, սակայն տարբեր մրցակցող խմբեր այդպես էլ չեն գնում այդ քալին, ապատերيازներ չեն սկսում։ Սկզբից նշենք նաև blood money ապատերيازի ընորոշումը, այն բավականին PARSE-ի տարբերություն ալգիտնականների, որոնք զբաղվում են ապատերيازների ուսումնասիրությամբ, նա ապատերياز մի անվանում գազմակեված խմբերի միջև երկարաձգված բռնի պայքարը ինչպես տեսնում ենք այս պատերյազմի բնորոշումը շատ parz է եւ դա հեշտացնում է նաեւ ընդհերցողի համար գրքին ծերցանությունը հիմա վերադառնանք 블ադմենի այն թեզին որ պատերյազմները իրականում բացառություն են այլ ոչ թե օրինաչափություն նա այս թեզը բացատրում է խաղերի տեսությունից մի վարժությամբ, որը բավականին տարածված է տնտեսագետների ու քաղաքագետների մոտ։ Նա ցածադրում է, որ երկու կողմերը, եթե ունեն ինչ-որ տարաձայնություններ, խոսքը հիմնականում պետական ակտորների մասին է, բայց դա կարող են լինել նաև ոչ պետական ակտորներ, օրինակ ինչ-որ ամստամների խումբ ու պետություն, ապա նրանք հակված չեն այդ խնդիրները հիմնականում ալուծել պատերազմնով, որովհետեւ դրա գինը պատերազմի գինը շատ ավելի մեծ է լինելու եւ նրանք ապագայում կարող են կօգտնել դիվիդենտներ, որոնք պատերազմի բացակայության ղարագայում չեն կօգտնել։ Այսինքն, եթե պատկերացնենք մի իրավիճակ, որ երկու կողմը, երկու կողմերը այդ պոտենցիալ մրցակցության կամ պոտենցիալ պատերազմի ունեն 100 դոլարի չափ կարողություն, իհարկե սա պայմանական թվեր են և երկու կողմերի հաղթանակի հավանականություն 50% է, ապա պատրիոտիզմի արդյունքում այդ 100 դոլարից 20 դոլար առնվազն բարձրապես վադնվելու է, որովհետև պատրիոտիզմը ունի իր գինը, տեղի ունենալու ավերածություններ, այլ պարագաններում այլ իրադարձություններ կարող են տեղի ունենալ, որը որ այդ ընթանուր շահույթը կարող են նվազեցնել։ Ա, սա միջազգային հարաբերությունների տեսության մեջ ռեալիստական դպրոցի մոտեցումներից է նաև որ պետությունները ռացիոնալ դերակատարներ են եւ առաջ են շարժվում ռացիոնալ ինչ որ հաշվարկներով 블ադմանը այս օրինակը ցույցադրելու համար վերում է կոլումբիական մեդելին քաղաքում տարբեր Դա հանցավոր խմբերի միջև հարաբերությունները։ mm -hmm. Մեդելինը, ինչպես գիտենք, հայտնի է թմրանյութերի արտադրությամբ եւ թմրանյութերի առեվտուրով եւ այնտեղ կան բազմաթիվ խմբեր, որոնցից որոշները խոշոր խմբեր են, որոնք զբաղվում են եւ վերահսկում են թմրանյութերի առեվտուրը, հանցավոր այլ գործունեությունը։ Եվ Bladman-ը այդ խմբերի փոխհարաբերությունների Օրինակով ցույց է տալիս թե ինչու պատերազմներ դեղի չեն ունենում։ Նա берում է մի օրինակ, երբ տարիներ առաջ երկու խոշոր խմբերից երկուսի միջև դեղիեր ունեցել տհաճ միջադեպ փոխհրաձգություն, սակայն փոխհրաձգությունը այդպես էլ մեծ բախման չի վերածել եւ հենց պատճառը այդ ռացիոնալ հաշվարկներն էին, որոնց մասին մենք խոսում էինք։ Այսինքն այդ երկու խմբերը, հанցavor խմբերը կամ նրանց ղեկավարությունը հասկացել էին, որ պատերազմի դեպքում վնասները շատ ավելի մեծ են լինելու, քան ունի սկզբ այդ մինի պատերազմում հաղթանակի դեպքում կողմերից մեկի օկուտները այսինքն՝ parz-ը, որ եթե լիներ այդտպիսի մինի պատերազմ, կառավարությունը կսկսեր արդեն ավելի լուրջ զբաղվել իրենցով, արևտրի մեջ այդ թմրանյութերի լուրջ գործներ կունենային եւ ընդհանուր արմամբ եկել էին լռելիայն համաձայնության, որը պետք է պայմանավորենալ ոչ թե զբաղեն պատերազմով։ Այս փիսով ամփոփելով գրքի ներածական մասը եւս մեկ անգամ կրկնենք Բլադմանի գխոր թեզեյից մեկը, որ պատրիոզմը ավելի շատ բացառություններ են եւ քան օրինաչափություն։ Սակայն ողջ գիրքը մեծ հաշվով բլադմանի ներիրված է հենց այն գործոններին, որոնք այդ բացառությունը, այսինքն պատրիոզմը դարձնում են ավելի հավանական։ Եվ գիրքի իրականում բաժանված է երկու մասի, առաջին մասը հենց նվիճված է այդ գործոններին, որոնք պատերազմները դարձնում են հավանական, իսկ երկրորդ մասում 블ադմանը խոսում է արդեն այն գործոնների մասին, որոնք կարող են նվազեցնել պատերազմի հավանականությունը, այսինքն եթե հիշենք ղրկի վերնագիրը, պատերազմի արմատներն ու ողիները դեպի խաղաղություն, ապա ղիրքը հենց այդ սկզբունքով բաժանված է երկու մասի։ Ա, Առաջին գործոնը, որի մասին 블ադմանը խոսում է եւ որը բարձրացնում է պատերազմների հավանականությունը, դա չվերահսկվող կամ չհակակշռվող շահերն են։ Եթե հիշում ենք, մենք խոսեցինք այն մասին, որ պետությունները կամ այլ ակտորները տվյալ պարագայում դիտարկվում էին որպես ռացիոնալ դերակատարներ, որոնք գիտակցում են իրենց շահը, որոնք ընդհանուր ունեն ընդհանուր շահ, եւ այստեղ առաջին գործոնը մարտահարավեր է դնում հենց այդ բլադմանը, որ բլադմանը նշում է, որ օրինակ, եթե վերցնում ենք պետությունները, գոյություն ունեն մի շարք դերակատարներ հիմնականում 엘իտայի մասսազնից ան, անդիսացած, դրանք կարող են լինել երկրի ղեկավարները, դրանք կարող են լինել բարձրաստիճան զինվորականները կամ олиգարխները, որոնց շահերը տարբերվում է հանրության շահերից։ Այսինքն նրանք ունեն այլ շահեր, քան տվյալ հանրության ներկայացուցիչները, եւ նրանց համար ապատեյազմի գնալը կամ ապատեյազմ սկսելը կամ ապատեյազմ հրաալը այդտիսի մեծ ռիսկեր չի պատնակում եթե նրանք ունենային նույն շահերը, ինչպես հանրությունը, եւ դա է պատճառը, ինչու շատ դեպքերում տարբեր էլիտաններ նույնիկ շահագրգռված են պատերազմների մեջ։ Bloodman-ը անգլերենն անվանում է the war bias, այսինքն պատերազմի նկ, նկատմամբ նախապաշարմունք, եթե ճիշտ եմ թարգմանում։ Այս գործոնի մասին իրականում առաջինը Քրիստոֆեր Բլադմենը չի խոսացել գիտնականներից, քաղաքագիտական եւ կոնֆլիկտաբանական գրականության մեջ։ Այս մտեցումը հայտնի է որպես ագաության վրա հիմնված մտեցում դեպի պատերազմների մեկ մեկնարկ կամ պատերազմների մեկնակների վերաբերյալ կամ պատերազմների վերաբերյալ։ Այս տեսության հիմնադիրը առաջին գիտնականը, որը սկսել է խոսել դրա մասին, հայտնի դտտեսագետ Պոլ գոլիենը անգլերեն տեթվial մոտեցումը կոչվում է grid based approach to war i think and hence խոսք գնում է այն մասին երբ massնավոր շահերը չեն համագնում հանրային շահի հետ եւ դրա արդյունքում պատերազմի հավանականությունը ավելի է մեծանում երկրորդ գործոնը որի մասին գրքի մեջ խոսում է 블ադմանը այսինքն այն գործոնը, որը եւս խոշին դոտում է պայմանավորվածությանը եւ երկու այդ ակտերների միջև կամ երկուսից աղել ակտերների միջև պայմանավորվածության ձեռբերմանը եւ մեծացնում է բարձրացնում է պատերազմի հավանականությունը, դա անշոշափելի շարժարիտներն են։ Ինչ է ինչ է նկատի ունենում հեղինակը խոսելով անշոշափելի շարժարիտների մասին։ Սա եւս մեծ հաշվով հակասում է ռեալիզմի դե դրոցի տարբեր ներկայացիների այն թեզերին եւ այն տեսություններին, որ պետությունները ռացիոնալ դերակատարներն, այսինքն բոլոր որոշումները կայացնում են ռացիոնալ ինչ-որ սկզբունքների հիմքով, միջազգային հարաբերությունների այդ ուղղության տեսաբանները անտեսում են նաեւ պետությունների ներսում գոյություն ունեցող կամ ընդհացող գործընթացները եւ այս երկրորդ գործոնը հենց որտում է ուշադրություն դարձնել այդ տեսի գործոնների վրա անշոշափելի շարժառիթների մասին խոսելիս 블ադմենը մասնավորապես ուշադրություն է դարձնում օրինակ լեգիտիմ զայրույթի վրա երբ հանրության տարբեր ներկայացուցիչներ կամ տարբեր խմբեր տարբեր իդեալդարցությունների պատճառով ունեն զայրույթ զայրույթ այս կամ այն դերակատարների նկատմամբ դա հիմնականում տեղի է ունենում երբ այդ խմբերի նկատմամբ նախկինում ինչ-որ բռնություն էր գիրառվել հզմական հանտագործությունները էին կիրառվել եւ նրանց իրավունքները խախտվել էին լրջագույն կերպով եւ այս մարդկանց մեծ արդեն այդ ռացիոնալ հաշվարկները չեն աշխատում այսինքն որ նրանք այն պայմանական 100 դոլարը միմիած միջեր չեն բաժանում այլ ունեն ավելի խորը ավելի էմոցիոնալ շարժարիտներ մեծ հաշվով էթնիկ հակամարտությունների մեծ mass-ում Ա, այս գործոնը արկայ է եթե ցանկ mér տարածաշրջան եւ մեր Ղարաբաղյան հակամարտության ղեկավարությամբ եւս նմանատիպ գործոններ վստահաբար արկայ են Այս մոտեցումը եւս հայտնի է կոնֆլիկտաբանության կամ քաղաքագիտական գրականության մեջ եւ անգլերեն հայտնի է որպես grievances based approach toward international akume, եթե մի քիչ ազատ թարգմանություն կիրառենք, դժգոհությունների վրա հիմնված մոտեցում պատերազմներին, այսինքն երբ ինչ որ խմբեր, ինչ որ պետություններ, հասարակություններ ունեն լեգիտիմ դժգոհություններ, նրանց նկատմամբ ինչ որ դիսկրիմինատիվ քաղաքականություն է վարում եւ դա է պատճառը որ նրանք որոշել են ռազմական պայքարի միջոցով պաշտանել իրենց շահերը։ Անշոշափելի շահжаրիտներից է նաեւ տարբեր դերակատարների ֆարքի կամ կալկավիճակի հարցը։ Սա հիմնականում եւս վերաբերում է էլիտաներին, տարբեր էլիտար դերակատարներ, դրանք կարող են կրկին լինել երկրի եկավառները կամ Եկի ներսում գործող մարտիկ կարող են դիտարկել patriotism-ը որպես սեփական կառխայիճակը բարձրացնելու միջոց, միջոց կամ օրինակ պատմության մեջ մնալու միջոց։ Օրինակ շատ ղեկավարներ տարբեր պատերազմներ մեկնարկում են հենց այդ պատմական առաքելությունը իրականացնելու համար, որպեսի ապագայում ապագա սերունդները հիշեն, որ այս ղեկավարի օրոք ինչ որ մեծ ռազմական հաղթանակ է տեղ ունեցել եւ այս դեպքում եւս եւ եվ հատկապես երկրորդ այս դեպքը, այսինքն անշոշափելի շարժարիդը համընկնում է չվերահսկվող կամ չչհակազդվող շահերի հետ, այսինքն երբ այդ օրինակը երկրի եկավարի նկատմամբ վերահսկողության որևէ մեխանիզմ չկա, հասարակությունը չի կարողանում ստիպել որպեսի պատերազմի գինը գրի նայվ նույն է լիտան, թեկուզի շահույթը կօգտնելու միջոցով։ Այս երկու գորցոնների համատեղման параգայում parze որ պատերյազմի հավանականությունը շեշտակի օրեն աճում է անշոշապելի շարժարիտների մասին խոսելիս 블ադմանը խոսում է նաև գաղափարախոսությունների մասին գիտենք որ 20-րդ դարում եղել են հատկապես մի շարք տոտալիտար գաղափարախոսություններ որոնք կարողացել են այդ ռացիոնալ հաշվարկների մի կողմ դնել այսինքան երբ նացիստական գերմանիան ըմ ռասայական գերակայության իր տերության տարբեր տարածքներ, տարբեր երկրներ երգում կամ օրինակ ցեղասպանությունները իրականացնում նույն հայաների նկատմամբ, այստեղ որևէ ռացիոնալ հաշվարկ չկա։ Այդ ամենն ինչը հիմնված էր irrational գաղափարախոսության վրա։ Եվ այդպիսի irrational գաղափարախոսությունները եւս նպաստում են, որเปզի ռացիոնալ հաշվարկները մի կողմ դրվեն եւ բացառությունը, այսինքն՝ պատերազմը, կյանքի կոչվի։ Երորդ գործոնը, որը մի կողմ է դնում այդ բոլոր ռացիոնալ հաշվարկները, դա անորոշության գործոնն է։ Այս անորոշությունը հիմնականում վերաբերում է հակամարտության կողմ հանդիսացող, բայց դեռևս պատերազմի մաս ակտիվ պատերազմի մեջ չգտնվող կողմերին եւ նրանց մոտ միմիասնական մտածմամբ ինֆորմացիայի բացակայության մասին, այսինքն երբ կողմերը չգիտեն թե հակառակորդը ինչպիսի կարողություններ ունի այդպիսի կարող ինֆորմացիայի բացակայությունը կամ հակառակորդի կարողությունների վերաբերյալ ինֆորմացիայի բացակայությունը եւս բարձրացնում է մեծացնում է պատերազմի հավանականությունը որորտեվ կողմերից մեկի մոտ կամ երկուսի մոտ էլ գայթակղություն է առաջանում ստուգել պատերազմի միջոցով իրական հնարավորությունները հակառակորդի եւ շատ հաճախ այդ ինֆորմացիան зерքե բերվում հենց պատերազմի միջոցով այսինքն պատերազմները մեղնարկում են եւ եթե օրինակ նախաարձակ կողմը ինչ որ սխալ հաշվարկներ էր արել գնհատելով հակառակորդի կարողությունները պատերազմները ավարտվում են կամ եթե հաշվարկները սխալ չեն եւ կա հույս, որ իրականում պատահականության շնորհիվ ինֆորմացիան պատահականության շնորհիվ է պատերազմում հակառակորդը ավելի լավ իրեն դրսեւորում, քան պլանավորում էր, դրանք շարունակում են կարծում եմ նմանատիպ սխալ հաշվարկների եւ անորոշության խտրի լավագույն օրինակներից մեկը հենց ռուս-ուկրաինական պատերազմն է երբ մոսկվան որոշում կայացնողները օրինակ վստահաբար սխալ տեղեկություններ ունենին ուկրաինայի թե զինված ուժերի կարողության մասին թե ընդհանրապես ու ուկրաինայի պատրաստականության մասին պատերազմելու եւ թե հասարակության դรามատուրգությունների մասին մի խոսքով այս անորոշությունը եւս բարձրացնում է պատերազմի հավանականությունը Չորրորդ գործոնը, որը ռացիոնալ հաշվարկներ է կրկին մի կողմ է դնում եւ բարձրացնում է պատրիազմի հավանականությունը, 블ադմանը այդ գործոնը անվանում է պարտավորությունների խնդիր։ Այս եւ այս իրավիճակը հիմնականում ցակում է, է մի այնպիսի պայմաններին, որը եւս շատ հաճախ քննարկվում է միջազգային հարաբերությունների տեսաբանների կողմից։ Դա մի իրավիճակ է, երբ հակամարտող զույգի ը փոխաբերություններում փոփոխություններ են տեղի ունենում հզորության առումով այսինքն կողմերից մեկը սկսում է մեծացնել հզորությունը եւ կա վտանգ որ ապագայում այս պահին թույլ համարվող կողմը կարող է ավելի ուժեղ լինել քան իր հակառակորդը այս իրավիճակը հիմնականում տեղի է ունենում այնպիսի պայմաններում երբ հակամարտող զույգերից մեկը սկսում է հհզորանալ, աճել աճեցնելի կարողությունները եւ հակամարտող միューズ կողմը հասկանալով սա փորձում է պրևենտիվ քայլերի դիմել։ Իհարկե այստեղ հնարավոր է ռացիոնալ պայմանավորվածության տարբերակը, այսինքն կողմերը կարող են ինչ-որ պայմանագիր ստորագրել, երբ այդ հզորացող կողմը կարող է ստանձնել պարտավորություն, որ ապագայում նույնիսկ եթե իր կարողությունները շատ ավելի մեծ լինեն, առ քան հիմա նա տարբեր քայլերի չդիմելու կամ ձերծը մնալու ինչ որ գործողությունների դիմելուց եւ հենց այստեղ է բլադմանը խոսում այդ պարտավորությունների պարտավորությունների խնդրի մասին կամ commitment problem եւ այստեղ գլխավոր խնդիրը այն է որ այս բոլոր հարաբերությունները այս բոլոր զարգացումները տեղի են ունենում ը միջազգային հարաբերությունների հա անարխիկ համակարգի ներքո, այսինքն չկա որևէ ղերակա ուժ այդ երկու հակամարտող կողմերից վերև, որոնք որը որ կարող է ապարտadrել այդ պարտավորության կատարումը։ Այսինքն չկա որևէ իերարխիա, որ նույնիսկ այս պայմաններով որևէ պարտավորություն ստանձնելով այդ ուժեղացող կամ հզորացող կողմը ապագայում հավատարիմ է մնալու այդ պարտավորություններին։ Սա դասական օրինակ է։ Ա, հայտնի է դեռևս անտիկ ժամանակներից նույն սպարտայի եւ ատենքի պատերազմը շատ քննարկվող օրինակ է միջազգային հարաբերությունների տեսաբանների կողմից եւ այս խնդրին խնդրի համար լուծումներ երբեմն չեն գտնում եւ դա է պատճառը որ դերيين ունենում պրևենտիվ պատերազմներ այսինքն կողմերից մեկը որเปզի հակառակորդ կողմի աճը կամ հզորացումը պարզապես պատերազմ է սկսում եւ իր համար ավելի նախընտրելի ժամանակահատվածում եւ նախընտրելի պայմաններում կանխում է այդ քողոմի հզորացումը 5-րդ գործոնը որը խոշնդոտում է ռացիոնալ պայմանավորվածությունների ձեռբերմանը եւ պատերազմների կանխմանը դա թյուր պատկերացումներն են միմյանց նկատմամբ եւ ոչ միայն միմյանց նկատմամբ այլ նաեւ սեփական կարողությունների նկատմամբ այս թյուր ապակերացումները բնորոշ են ինչպես անհատներին, այնպես էլ պետություններին, պետությունների параգայում պետությունների իրականում ավելի ավելի է բարթանում թյուր ապակերացումների խտին և այստեղ ինչպես նշեցի, այդ թյուր ապակերացումները կան ինչպես ական կարողությունների մասին, այնպես էլ հակառակորդի կարողությունների մասին, հակառակորդի շարժառիթների մասին, պետությունների հիմնականում հակված են լինում դերակնհնել սեփական կարողությունները այդ այս օրինակները բազмаթիվ են եւ հայ-ադրբեջանական համատեքստում եթե վերադառնում ենք կրկին մեր տարածաշրջանի հայկական կողմը հիմնականում դերագնհատում է իբրեւ կարողությունները առնվազն վերջին տասնամյակի ընթացքում համանապա համանախ պատկերացումներ ունի ինչպես ադրբեջանի կարողությունների վերաբերյալ, այնպես էլ ադրբեջանի պլանների ու շահագրգիռների վերաբերյալ այստեղ հերինակը նշում է որ անհատները հիմնականում հակված են լինում լավատեսական սցենարներով առաջ շարժվել եւ դիտարկում են այս սցենարները որոնք բավականին դրական ինչ որ եզակացությունների են ուներում այստեղ հերինակը օգտագործում է նաեւ հոկեբանական տարբեր հետազոտությունների գիրքը ընթանուր առումը միջ դիսցիպլինար է այսինքն այստեղ կան ինչպես տեսանք ինչպես խաղերի տեսչության տարբեր մոդելների օգտագործում այստեղ կա а՝ падմագիտական վերլուծություն եւ տեսնում եք նաեւ որ հոկեբանական վերլուծություն եւս գոյություն ունի, և իսկ պետությունների պարագայումի հայտն է գալիս նաեւ մեկ այլ գործող գործոն, որը անգլերենում հայտնի է group sync տերմինով, այսինքն խմբային մտածելակերպ։ Դա մի իրավիճակ է, երբ նույնիսկ մարդիկ տարբեր խմբերում որոշումներ կ խմբերով որոշումներ կայացնելիս խոսքը կարող է լինել կառավարությունների մասին, կարող է լինել անդամական խորհրդների մասին, խոսքը կարող է լինել օրինակ ինչ-որ բրնապետերի նեղ շրջանակի մասին, բայց խոսքը ոչ միայն բրնապետերի մասին է, այս երեւույթը ունենում նաև ժողովրդավարական երկրներում, երբ այդ խմբային կնարկումների ժամանակ մարդիկ հիմնականում հակված են լինում ամենա դրական, ամենա քիչ վտանգներ պարունակող տարբերակները կնարկել եւ Այլակարծություն գոյություն ունի, որովհետև բոլորը փորձում են ցույց տալ իրենց համաձայնությունը ընդհանուր խմբի կարծիքի հետ։ Բռնապետական ռեժիմներում դա կարող է հասնել ծայրահեղության, այսինքն վտանգը կարող է հասնել ծայրահեղության, երբ օրինակ անհամաձայնություն հայտնողները կարող են parzապես զրկվել իրենց կյանքից, հենակը մասնավորապես հիշում եմ մի դրվագ, երբ Սադամ Հուսեինը ինչոր քննարկում անցկացնելիս նախարներից մեկին բարձրապես գնդակահարել է, որովհետև նա համակարծիք չի եղել իր հնչեցրած տեսակետի հետ։ Այսինքն այս խմբային մտածելակերպը եւս խորացնում է թյուր պատկերացումները, ինչպես ցեփական կարողությունների մասին, այնպես էլ հակառակորդի, ինչպես կարողությունների, այնպես էլ plանների եւ ընդհանրապես շարժարիտների վերաբերյալ եւ եւս բարձրացնում է պատերազմի հավանականությունը։ աշպեսովそれ հին, այն հինգ գործոններն են որոնք խոջնդոտում են, են ռացիոնալ պայմանավորվածությունների ձերբերմանը եւ պատերյազմների կանխմանը գրքի երկրորդ մասում ինչպես արդեն նշեցի հեղինակը խոսում է լուծումների մասին ինչ կարելի է անել որเปզի այս հինգ գործոնները չեզոքացվեն եւ երկրորդ գրքի երկրորդ մասի առաջին գլխում հեղինակը խոսում է փող կապակցվածության կարեւորության մասին Այսինքն փոխադարձ կապերի գոյության կարևության մասին։ Խոսքը գնում է ինչպես տնտեսական կապերի մասին, նա ցույց է տալիս բազմաթիվ օրինակներ, երբ տարբեր քաղաքացիական պատերազմների ժամանակ այն քաղաքները, որտեղ տնտեսական ակտիվ համագործակցություն կար էթնիկ տարբեր խմբերի մեջ ավելի քիչ ակված են եղել բռնությունային, վերում է օրինակ Հնդկաստանի հյուսիսում տարբեր քաղաքների օրինակներ, որտեղ հինդիկներն ու ամ մամեդականները ապրում էին նույն քաղաքներում, բայց ունեին ինչ-որ համագործակցություն եւ խոսքը ոչ միայն տնտեսական համագործակցության մասին, այլ նաեւ սոցիալական կապերի մասին է, եւ նրանք տարբեր նույն կազմակերպությունների mass-ային հանդիսում կամ տարբեր այլ սոցիալական կապեր ունեն, ունեն, այս ամենը նվազեցնում է բռնության հավանականությունը։ Փող կապակցությամբ mass-ին խոսելիս, հերինակը նշում է նաեւ ար տարբեր հասարակության մեջ տարբերի կենտրոնների գոյության կարևորությունը ռեսուրսների նկատմամբ բլյուրալիստական վերահսկողություն այսինքն եթե բոլոր ռեսուրսները վերահսկում են պետական կողմից կամ միջերակա տարի կողմից շատ հեշտ է տարատեսակ գործողությունների դրդել տարատեսակ խմբեի խոսքը մասնավորապես մեդիայի մասին է եթե մեդիան ամբողջությամբ վերահսկվում է միջերակա տարների կողմից միջերակա տարների կողմից շատ հեշտ է ապելություն ցերմանել տարբեր էթնիկ խմբերի նկատմամբ այստեղ հերինակը օգտագործում է հայդնի օրինակը Ռուանդայի ցեղասպանությունից եւ էթնիկ խմբերիից մեկի կողմից վերահսկվող ռադիոկայանը 1000 բլուրների ռադիոկայանը partially էթնիկ ապելություն է ցերմանում ցեղասպանվող խմբի տուցիների նկատմամբ եւ կան բավականին լավ հետազոտություններ, որոնք ցույց են տալիս, որ այն գյուղերը, որտեղ Կար այդ քարոշությունը շատ ավելի հակված է իմբռնության եւ բռնությունը այդ երկրի այդ մասերիմ, շատ է է, մասերում շատ ավելի մեծ էր քան այլ մասերում իհարկե օգտագործում են եւ Գեբելսի օրինակը նացիստական Գերմանիայում թե ինչպես օրինակ ռադիոյի նկատմամբ վերահսկողությունը ցույց է տալիս բարձրացնել նացիստական կուսակցության վարկանիշը եւ ապելություն սերմանել տարբեր խմբերի նկատմամբ։ Երկրորդ գործոնը, որը կարեւոր է համարում Հայինակը, ավելի ռացիոնալ մտած ծրակերը առաջ մղելու համար դա կանոններն ու պարտադրումն է այդ գլուխը կոչում է կանոններ ու պարտադրում եւ այստեղ խոսքը հիմնականում գնում է միջազգային ինստիտուտների մասին կամ միջազգային դերակատարների մասին ինչպես արդեն նշեցիք միջազգային հարաբերությունների կարեւոր հատկանիշներից մեկ այն է, որ դրանք տեղի են ունենում անարխիկ համակարգի ներքո, այսինքն չկա մեկ համաշխարային կառավարություն, որը կարող է, ինչպես պետությունը, պարտադրել բոլորին խաղի կանոններ, պետության պարագայում եւս ոչ միಷ್ಟե հնարավոր լինում այդ կանոնները պարտադրել եւ այդ մասին եւս հղինակը խոսում է։ Լինում են իրայիճակներ եւ պետության բացակայության պայմաններին, օրինակ սոցիալական նորմերն են այդ պարտադրողի դեր կատարում։ Այն նա խոսում է մասնավորապես վենդետա իստիտուտի մասին, երբ տարբեր խմբեր բռնությունս կանխելու համար, այլ իրական վենդետան կանխելու համար չի իրականացում իհարկե, բայց վենդետայի artigo-ում այդ բռնությունը կանխում է, որովհետև միշտ կա այդ վրեժի ըտանգը մյուս խմբի կողմից, բայց միջազգային վերադառնալով միջազգային հարաբերությունների ասպարը, այստեղ եղինակը խոսում է այն մասին, որ իհարկե գույություն ունեցող միջազգային կազմակերպությունները Այն չեն կարողանում իրականացնել այլ պարտադրողի դերը նույն միացյալ ազգերի գազմագեկերպությունը, սակայն այդ գազմագեկերպությունների գոյությունը այն օմենայինիվ նվազեցնում է բռնության հավանականությունը, այսինքն երբ կա մագի օրինակ ամտանգության խորուրդ, որտեղ աշխարհի գլխավոր տերությունները կարող են առնվազն շփվել միմյանց հետ եւ որոշ թյուր պատկերացումների համար լուծումներ գտնել, այսինքն եթե չկա շփում, շփում parzə որ թյուր պատկերացումների միմիած նկատմամբ թյուր պատկերացումների վտանգը ավելի մեծ է ապա պատերազմների հավանականությունը նվազում է պատերազմների հավանականությունը նվազում է նաև միջազգային նորմերի իհայտ գալու պատճառով բոլոր մարդու իրավունքների վերաբերյալ ստորագրված տարբեր կոնվենցիաները տարբեր փաստաթղթերը ժամանակակից ընթացքում իրենց արդյունքը տալիս են ավելի կարևոր մեխանիզմը որը մասին հղինակը խոսում է դա միջամտության մեխանիզմն է եւ այս մեխանիզմի գիրառումը իրականում կարեւոր է նաեւ մեր տարածաշրջանում եւ հատկապես Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո տեղի ունեցող գործընթացների բaragայում երբ տեսնում ենք թե ադրբեջանը ինչպես է օգտագործում այս ուժերի դիսբալանսը հայաստանի հետ հարաբերություններում՝ տարբեր քաղաքական դիվիդենտներ շահելու համար այստեղ հինակը մեծ հաշվով գրում է այն գործողությունների mass-ին կամ այն մարտավարությունների մասին, որոնք կարող են ստիպել ագրեսոր կողմին ավելի ավելի զուսպ լինել եւ զերծ մնալ բռնությունից։ Եվ այստեղ նա խոսում է պատժելու մեխանիզմի մասին, պատժել ասելով նկատի ունենում հիմնականում պատժամիջոցների պրակտիկան, երբ տարբեր միջազգային նորմեր խախտող դերակատարների նկատմամբ եւ դերակատար ասելով ան դա դունենք ոչ միայն պետությունները դրան կարող է լինել անհատներ, տարբեր ընտանիքներ, որոնք ներգրաված են մարդու իրավունքների խախտումների մեջ կամ առավել եւս ռազմական հանցագործությունների մեջ, իրարում է պատժամիջոցների օրինակ պրակտիկան եւ դա որոշակիորեն նվազեցնում է նրանց հակվածությունը պատերազմներ կս կսել կամ օրինակ էթնիկ զտումներ իրականացնել ու ցեղասպանություններ հիականացնել։ Այստեղ եւս խոսում են պարտադրելու պարդադ, մեխանիզմի կարեવորության մասին, այդ համատեքստում խոսում է խաղապահ առակելությունների կարեવորության մասին։ Նա իհարկե քննարկում է խաղապահ առակելությունների հետ կապված բոլոր խնդիրները, որոնք նրանց արկայությունը օրինակ կարող են պետությունները կամ երկրները ավելի քիչ արդյունավետ դարձնել, նվազեցնել կամ դադարեցնել տնտեսական աճը, բայց նա էլ խոսում է այն մասին, որ բոլոր թերություններով հանդերձ այն հակամարտող հասարակությունները կամ այն հակամարտող երկրները, որտեղ որ այդ տարածաշրջաններին որտեղ տեղակայված են խաղապաններ, ավելի քիչ հակված են պատերազմներ սկսել կամ վերսկսել։ Երրորդ կարևոր գործոնը, որը համանափակում է կամ նվազեցնում է այն հինգ գործոնների ազդեցությունը, որի մասին խոսեցինք հաղորդման առաջին մասում, դա ֆասիլիտացիան կամ միջնորդությունն, այսինքն միջնորտ միջազգային միջնորդական առաքելությունները։ Այստեղ եւս ու հեննակը ունի կոնկրետ վիճակագրություն, այն տարածաշրջանները կամ այն հակամարտությունները, որոնք միջազգային միջնորդական առաքելությունների պայմաններում գործունեություն են ավելի քիչ են հակված վերադառնալ պատերազմական վիճակների կամ նոր պատերազմներ սկսելու։ Մի խոսքով սրանք է Էն Քրիստոֆեր Բլադմանի գլխի հիմնական թեզերը ինչպես տեսնում ենք, բավականին համապարփակ ներկայացնում է patriotism-ի պատճառները կամ այն գործոնները, որոնք հնարավոր են դարձնում patriotism-ը։ Ես որպես Mart of parbehabar ընդդերցում եմ կոնֆլիկտաբանական գիտություն և զբաղում եմ կոնֆլիկտների ուսումնասիրությամբ, կարող եմ նշել, որ Blood Money-ի գիրքը արկա-խնդիրների արկա ու արկա-խնդիրներին ու հարցերին բավականին համապարփակ պատասխաններ է տալիս։ Ես պատահական չէ որ միջազգային փորձագիտական ու ակադեմիական շրջանակներում եւս այդ գիրքը շատ բարձր գնահատականի է արժանացել որ որ Հայդնի տեսաբաններ նույնիսկ համարում են որ 블ադմանի աշխատությունը այս թեմայով գրված լավագույն եթե լավագույն աշխատություններից է եթե ոչ լավագույնն ու ուստի բոլորին խորդ կտամ Կարթալ Քրիստոֆեր 블ադմանի ինչու ենք մենք պատերազմում պատերազմի արմատներն ու ուղիները դեպի խաղաղություն գիրքը